Vorbelu e dispanseri și în cain paimanere. Arza can cum e, paron Grigorian? Aici, și la cauțiun, hântrem paron Tomasian. Paron Stepanian, im gorz în chernerii gomiți, la foscă în ce sfințe, ca tarați așa tanchi. Masov, batim holin hamoz muncă în aerul, e te ieri tasar masta ghete, nu zumesc pe ceat sunesc, pitesc ses govalea. Da, ես ասում եմ ազնական օրինակից, 90-ական թվականներից, երբ որ ես ազգային ժողովի նախագահ էի, գովում էին, հետո երբ որ դուրս եկա 13 տարի ոչ մեկը տեղս էլ չէր իմանում այդ տաղանդավորը, որտեղ է, պարզապես դու աշխատիր, պարզապես Արցախի խորհրդարանը ճիշտ է քվեարկել, եւ դուք արժանի եք այդ պաշտոնի, օր ու գիշեր աշխատեք, կգնեք դուք ծառա չեք, ոչ էլ ազգային ժողովի պատգամավորներն են, ժողովրդի մեջ կա չէ այս խոսքը, պատգամավորը մարդու իրավունքի պաշտպանը, դա ժողովրդի ծառան է, չէ, մենք ծառայում ենք հայրենիքին, ծառայում ենք ժողովրդին, անձին չէ ծառայես, անձին երբ որ ծառայես դառնալու, չեմ ասում պատգամավորների մեջ ծառաններ չեմ տեսել այս 25 տարիների, իհարկե նրանք լավ կյանքով են ապրում, բայց ծառայի ժողովրդին, ծառայի հայրենիքին եւ աշխատիր օր ու գիշեր, հաջողություն ձեզ, շնորհակալություն, պարոն Ստեփանյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը,